ավելին հանդիպում եղել են։ Մտածում եք, որ պաշտոնավարման ժամկետ ավարտվել։ Չէ, մտածում եմ յուրաքանչյուր հայ այսօր կարծում ենք, որ վաղը դավաճանը նորից մեկնում է ինչ-որ, չգիտեմ, հանդիպումների Բրյուսելում, չենք ուզում, գլխավոր դատախազին այսօր եկել ենք, հորդորում ենք, որպեսզի մեր հայ ազգին նա չներկայանա որպես ղեկավար, նա իրավունք ունի նրան ձերբակալել ապել և նրա գործողությունը կանխել, հնարավորինս օր առաջ, վարկյան առաջ, քանի որ անկեղծ ժողովուրդ, ես մի բան կասեմ, խոսքս կսկսեմ հայ ազգին, որ հայերին, որ նոր ծնված որդուս անարման եմ զգում, սիրելուս կոմպլեքսավորվում եմ, չեմ կարողանում, նայելով աղբոր նկարին, որտև վաղը մեծանալու ասի, բապա, պուրապերին սպանեցին, ով պատասխան տվեց, ասելու եմ չտվեցին, չէ, տղաս, երկրի գլխավոր դատախազը դավաճան էր, ոստիկանապետը դավաճան էր, բանակի գեներալիտետը դավաճան էին, բակասի պապ, որ գեներալիտետը բանակի դավաճան էին, բա ինչի ապերին ուղարկեցիր բանակ, ինչ եմ պատասխան տալու, չեմ կարողանալու պատասխան տալ, դրա համար խնդրում եմ հայ ժողովրդին, որ միանան ստեղ, այսօր պետքա լուծվի, վաղը նորից գնալու է այս վիժվածքը մի փաստաթուղթ ստորագրի, արդեն Հայաստանից սկսենք տալ, կարծում եմ, որ գլխավոր դատախազը այսօր իր արարքով, իր ընտանիքի վրայից, իր տղայի, իր աղջկա, իր մոր, իր հոր, իր կնոջ, իր ազգականների վրայից դավաճանի պիտակը պետք է հանի, պետք է գործի վերջով հաշվի, որ ինքը տեղից վերակենում, քայլումը ունի ողնաշար, այդ ողնաշարի շնորհիվ, այդ ողնաշարը մեկ անգամ օգտագործի ազգի համար, ես կարծում եմ, որ ինքը կգերադասի գտնվի հայոց պատմության մեջ որպես լավ մարդ, այլ ոչ թե դավաճան, այսօր ինքը պետք է կայացնի այդ որոշումը, չգիտեմ, եթե ինքը արձակուրդում է, կա ժամանակավոր պաշտոնակատար, ուրեմն թող այդ ողնաշարով անի, իսկ եթե չկայացնի, մեր հետագա քայլերը, ես անկեղծ վերջերս էլ Էդգար Ղազարյանը, որ միտինգ էր հրավիրել, ես ասել եմ, եթե սատանան էլ դուրս գա այս իշխանության դեմ պայքարելու, ես կանգնելու եմ նրա կողքը, անկեղծ, ես կանգնելու եմ նրա կողքը, որտեղ ես կյանքի դիմաց կյանք եմ ստեղծել ու բան չունեմ պատմելու այդ երեխուս, որ վաղը հասկանա լեզուս, խոսա ինքը, ու ես իրան բան չունեմ պատմելու, ինչ պատմեմ, պետքա արտասվելով ապրեմ նորից, ես չեմ կա, անկեղծ եմ ասում, չեմ կարողանում, ես կընտրեմ գլխավոր դատախազին եւս մեկ անգամ ճիշտ կողմնորոշում անի, ճիշտ, շատ ճիշտ, սա ոչ թե իմ երեխայի հարցն, արդեն սա հայ ազգի պետություն ենք կործանում, ոնց կարելի պետություն կործանող ազգադավ վարչապետին, դավաճանին չձերբակալել, ես կարծում եմ, որ ազգային անվտանգությունը, գլխավոր դատախազությունը, քննչական կոմիտեն միահամուռ ուժերով կգտնվեն ողնաշարով մարդիկ, չեմ կարծում, որ այս դատախազության շենքում բոլորը Արթուր Դավթյանի պես անողնաշար են, չէ, որտեղ մինչև առայսօր Արթուր Դավթյանը անողնաշարի կարգավիճակա ցույց տվել, իշնելով, ասելով, որ ձեր պահանջը ամենաարդարն է, նաև ինչով անողնաշար, սրա բացատրություններ տամ, քանի որ ինքը ցուցում ա տվել հարցակննել Նիկոլ Փաշինյանին, բայց քննչական կոմիտեն առը համարում ընդհանրապես առա, կամ վերցրելա եւ մերժելա դավաճանությունի հանցակազմի բացակայությունով, դավաճանությունը մերժելա, չգիտեմ ինչու։ Գուցե Արթուր Դավթյանը փորձում է վերջին պաշտոնի, հա, վերջին ամիսները կամ օրերը ցկցել նոր գլխավոր դատախազի վրա, գցել այս փորձը նոր դատախազի։ Դա ի՞նչ կապ ունի նոր գլխավոր, արդեն 2 տարի է, չէ՞, որ այս դավաճանությունը տեղի ա ունենում անընդմեջ։ Ինչի դրանով, որ ինքը փորձում է իր վրայից գցի, ասի, ես չհասցրեցի անել, հետո միգուցե իշնի բացատրի, մինչև առաջոր ի՞նչ գործողություն են արել քննչական։ Ես քննչական կոմիտեում ասել եմ, դուք ոչ ընդհանրապես Ջալալին կանչել եք հարց տակ, ամսի 25-ին տեղյակ էիք, ոչ բարով կոչված դավաճանը ազգային ժողովից հայտարարեց, որ տեղյակ էին, որ պատերազմ լինելու, ու հարց տվել եք 26-ին ամբողջ Ղարաբաղի ՊԲ-ում, ինչ ես բերես մենք արել, այլ ոչ թե պաշտպանություն, անցել պաշտպանության, զորքին ինչ ես բերել տեղավորել զորանոցներում, հարց տվել եք, ասում ճիշտ ասած տարի 8 ամիս է, տարի 9, արդեն 2 տարի է քնչական գործը հարուցվել, դեռ տեղյակ չէին իրանք, որ քնչական կոմիտեում տեղյակ չէին, որ Ղարաբաղի ՊԲ-ում պերես մենք է եղել այդ օրը, Միշկային, դե ձերբակալել են, ախր Միքայել Արզումանյանից առաջ Ջալալ կար, հետո ձերբակալ Օնիկ Գասպարյան կար, չէ, որ վերջը վերջով նեղանում են գեներալները, տարբեր տեղերից մեսիջներ են ուղում ու արկում, կամ ասում են
Pacas tăgec ce ni dan cel mai că însor acnar ca portumani. Ies însor hai tararume vor pacas. Gete duc ojanda cum e căz dava cam uciana. Es dava cam varcă petin. Unem duc pacas tăgec e duc haier coșvelu iravun ciunec. Ies însor cartumem en caga cățin en marte vor ider mice vara însor hamarume vor inca haia. Umiștira ierecha in metatre la arela. Tas ne hing tare can ce gitem der chapas ce încam chapas. Ու ներկայացել է իր երեխան միշտ իմացել է որ հայ է գոնե երեխաները իր ծնողներին հարցան ինչի՞ չենք վերկենում վերկենանք էլի այսօր արդեն խնդիրը ես չեմ եկել ասեմ որ իմ տղային սպանել են ես դա գիտեմ բայց ես եկել եմ ասում երկիր են կորցնում քանի որ թանկ են վճարել է տղայի սարունը Արցախի հողից իմ տղայի արյան հոտն է գալիս դա իմ համար սրբություն է ես չեմ կարողանում հասկանամ էլ ի՞նչ է պետք էս ազգին էս տականքը էս դավաճանը հելել ասում է ինձի հանեք ռադար եք Չէ ազգովի, այսինքն ոչ հայերը մնացել են, ասում են, չէ մնա մինչև վերջ մեզ նվաստացրու։ Դե ինչի՞ չէ, նաև խոսքը սկսում օլիգարխներին, հարուստներին, չէ առանց փողով, առանց հայրենիք փողը ո՞ւմն է պետք։ Որ գնաս միտեղ, ասենք, լինես միլիարդատեր, բայց դե ներկայանալու ես, որ դու հայ ես, չէ՞ վերջը, թե ասելու ես ուզբեկ եմ, թե թուրք եմ, չգիտեմ, ինչ ես ներկայանալու հայ, չէ՞։ Ասենք, բայց առանց հայրենիք ո՞ւմն է պետք։ Դա 30 տարի կերտեցինք, ամեն ինչ արեցինք։ Ես առաջին նախագահն, փաստորեն, եթե Արտուր Դավթյանը չի կալանավորում Նիկոլ Փաշինյանին, ուրեմն թող կալանավորի Լևոն Տեր-Պետրոսյանին։ Քանի որ Լևոն Տեր-Պետրոսյանն է, չէ՞, ցանկախությունը կերտել։ Ու շարժումը սկսել, որ Արցախը Հայաստանն է, Արցախը Հայաստանն է, մյուս Արցախ ենք ունեցել, Արցախի հանրապետություն ենք ունեցել։ Ուրեմն խափել է Լևոն Տեր-Պետրոսյանը այս ազգին։ Խափել են այն մարդիկ, ովքեր որ այդ 80-ական թվականներին, որ այդ շարժումը սկսել են, հայոց համազգային շարժումը սկսել են, այդ մարդիկ ուրեմն պետքա պատասխան տան, եթե վերջ չեն կանում, ասեն, որ այո, Հայաստանի չկա Արցախը, Հայաստան, այսինքն Շուշին դժգույն քաղաք է, ես չեմ կարողանում պատկերացնել, ճիշտ ասած, ես լսեցի, որ Վազգեն Սարգսյանի ախպերը, ոնց որ այդ անունը ի՞նչ է, Արամ Սարգսյանը, ազգանունը չեմ էլ ուզում ասեմ, Արամիկը երևի էլի, ես չեմ էլ ուզում, ես կուզեի, որ պրոստը Վազգենը մի պակ հիշերը երազին գար էլի իրա, նա լեն սիլակաշեր, ասեր մենք, ես արդեն կասկացում եմ, որ դա Վազգենի ախպերն է, անկեղծ եմ ասում, չի կա, լավ ախպերը այդպես այդ պահվածքը չէր կարող ունենալ, որ ազգը իր ախպերը սպարապետա կոչել, բայց ինքը երես է թեքել, ինքը երես է թեքել իր եղբորից, նա ոնց կարա երկրում լինի փող վարչապետ, նա եթե իր մի արգանդից դուրս եկած իր ախպորից է երես թեքել, նա ոնց կարա մեզանից երես չթեքի ժողովրդից, նրա համար թքած է, նույն կուրծքը կերել են, մեծացել են, ոնց կարա նրանից երես է թեքել իր սպարապետ ախպորից, ոնց կարա ինձանից երես չթեքի, ձեզանից երես չթեքի, մի խոսքով այսօր այն օրնա, որ կարծում եմ, անկեղծ արդեն չեմ հոգնել, կռվելու եմ, Իհարկե, շարունակական է լինելու, պարբերական է լինելու, միանշանակ պայքարելու եմ, անկեղծ եմ ասում, մի քիչ էլ որ տղաս մեծանա հետս է գալու պայքարին, հետս է գալու պայքարին, որպեսզի կարողանամ ասեմ տղաս, պայքարել ենք այսքան իրարը, դու էլ իմ հետ ես եղել, դու չգիտեմ, մեկա Արտուր Դավթյանը պետք է հասկանա վաղ թե ուշ, ինչ էլ ունենա, պատասխանը